որովհետեւ դուք որ ոդկի եք, հետո նորից նստեք, ձեզ համար պետք է դժվար լինի։ Ավելան դուք ինձ հետ միասին ավոտեք։ Ո՞վ գիտի այրները։ Ես։ Ո՞վ չգիտի։ Ո՞վ չգիտի։ Բոլորս գիտի։ Դե ուրեմն խաչ պետք է անեն, բոլորս միասին։ Դուք նայեն դրից մեզ նկարի։ Բոլորս միասին խաչակում կերպեն, և ապա ինձ հետ միասին այրները արդասանելու։ Ապա երկուս։ Հանուն հոր։ Բոլորս առողջ լինենք, երջանիկ, լավ,
Մենք էլ ձեզ ենք ասում, ինքեր մարդա, չեն։ Շնորհակալություն, որ մեզ ապահովում եք այս ջերմությունը, մենք ուզում ենք ինչպես մեզ տանը։ Ձեզ շնորհակալություն, որ մեզ չեք մոռանում, գալիս եք հյուրընկալում եք։ Մենք դա շատ շնորհակալություն, շնորհավոր բոլորիս ուղղակի տարին։ Աստված ձեզ բոլորիս սիրում է։ Մենք յուրաքանչյուր զորավորում ենք եւ դիմում ենք։
բոլոր նրանք ովքեր աշխարհ են գալիս, Աստծո օգնությամբ են գնում այս ամենը։ Ոչ մի բան պատահական չի։ Երթուղ Աստծո օգնությունը մշտապես ունեք։ Ուստի ձեզ պետք է որ ավելի լավ սովորեք, ավելի լավ աշխատեք, ավելի լավ դաստիարակեք, որպեսզի հասարակական կյանքում դուք կարողանաք ապրել, ձեր ոտքի վրա քայլել։ Այն անձը, ով կարողանում է լավ սովորել, լավ կրթվել, լավ դաստիարակել և ստանալ համապատասխան ուսում, արհեստներ լինի, մասնագիտություն լինի, մշակույթի ոլորտում լինի, թե որևէ այլ գիտության ոլորտում, հիշեք, դա ձեր ապրուստի միջոցն է։ Ես շատ եմ ուզում, որ ձեզանից ուղարկանչում մի որը արհեստ սովորել, կրթության ճանապարհով գիտություն սովորել, նկարչություն, ասենք լավ նկարիչ, ինչու՞ չէ, լավ երաժիշտ, լավ երգիչ, լավ նվագող, որևէ գործիք նվագող, լավ կարուցելով սովորել, երեխի ջան, որտե՞ղ դա ձեր վաղվա հացիքում։ Ես իմ հարազատներին բոլորին այս եմ ասում, եթե դուք եք իմ հարազատներ, ուզում որ դուք եք նույնն եք լինի, որովհետև ես է վաղ ուսով ևս 1-2 տարի դուք կմեծանաք և պետք է ստիպված թողնեք այս միջավայրը, այս մանդատունը, և ձեր կյանքը պետք է սկսեք ոգերի վրա քայլելով ձեր կյանքը պետք է սկսեք։ Եվ ձեր ձեռքից անշուտ տա Աստված որ բարի մարդիկ կդնեն, դարձյալ բռնեն ձեր ձեռքից, որ դուք մենակ չէ մնաք, դժվարության մեջ մնաք, սակայն նախ և առաջ դուք պիտի ապավինեք ինքները ձեզ, պիտի հավատաք ինքները ձեզ, և պիտի վստահեք ինքները ձեզ, իսկ վստահության հավատալու գրավականը լավագույն ձևը լավ արհեստ, լավ մասնագիտություն ունենալու է։ Ես ուզում եմ, որ բոլորը լավ մասնագիտություններ լինեն, որ ոլորտը որ նախընտրում են այդ ոլորտի մեջ, որպեսզի կարողանան ձեր վաղվա հացը, վաղվա կյանքը ճիշտ դասավորել։ Ես որպես սրբազան ձեր կողքին կանգնած եմ, երեխի ջան, ուզում եմ մի սրտե ձեզ բոլորիդ օգտակար լինի, անգև սրտով, որպես իմ զավակները, սակայն դրա համար դուք էլ ջան պիտի գործադրեք, որ լավ մասնագիտություն սովորեք, հապա այսօրվանից որոշեք, որը ինչ մասնագիտություն ուզում եք ունենալ, ինչ որ սիրում եք ձեր սրտին, ինչ որ մոտ է, այդ մասին մի քիչ մտածեք, երկար մտածեք, շատ մտածեք, եւ ապա ուժերին են մարդիկ առողջություն, որ իրենք երջանիկ ուրախ լինեն, ինչպես մեզ են ուրախ, այսօր տեսնում եմ միշտ սենզագործություն, այս որ արգասարեցի, սակայն հումորի ժանրը, որոնը շատ հետաքրքիր է, երբ որ դու կարողանում ես փիլիսոփայել, կպցնել, բարերը ճիշտ հանգավորել, իմաստուն անձը բնորոշող խոսքեր ասել, գիտես, դիմացինին կարող ես դու հոգաբանի ժամերով ասես, որ սա հիչ իրանում չի է սալում, այդ խոսքերը իրեն վայելում, բայց մարդկով ենքան գերեցիք խոսքերը ասում ահասում, սա ինքն է, սա ինգեր մարան է, սա սրպազանն է, սա ինգեր այսիշտ է, սա պահարն է, սա մյուսնը առանց անուն է տալու, առանց անուն է տալու, պատկերացնում ենք, դուք հանգած մի ոդանավոր եք գրում, բոլորը հանելուկի նման է, ոդանավոր լինում է հանելուկի նման, և բոլոր ասում են, ահա սա ընկեր վանիկի մասին է խոսքը, այս հանելուկի մեջ ընկեր մարան կա, մյուս ուսուցիչը կա, մյուս արհեստի ուսուցիչը կա, և այլն և այլն, նաև կարող եք երեխի ճանաչումից ստենդարտ շատ լավ է, մենք ուսանող ենք, անում ենք այդպիսի բան, եկավ ահամասիկ մեկը, այսինչ մազելով, այնինչ գրուպա եւ այլ օրգանի շորով եւ այլ, եւ ասեց այսինչ այսինչ բան, մենք էլ պատասխանեցինք եւ այլ, ու ահա սա սրա մասին է, հանելուկ ենք ասում, ոնց որ թե, եթե հանելուկով պարզվում է դու մասին ես խոսքը, սա է, դու դի կարող ես ուզենալ կարի, ինչ է ձե, ես ուզում եմ, որ դու այս տարի բարով ճանապարհեք, և կալիք տարին նույն բարով ու սիրտով ուրախությամբ դիմավորեք, որ միշտ լինենք առողջ, միշտ լինենք կայտար, խելացի, լսողեր եք երեխի ջան, և որ լավ սովորեք, և որ սուրբ ծնունդը նույնպես նույն ուրախությամբ ու հրճվանքով դիմավորեք։ Գիտեք չէ, սուրբ ծնունդը որքանով է կարևոր, որքան նոր տարին մեջ որդը սիրում է, նույնքանը սուրբ ծննդյան տոնը, Տեր Հայրը դիքա ջրորնի կարի, չէ, ստեղ ջրորնի կարավորություն եք ամ, Տեր ես դիկա, այո, և այդ արդիվ և ես ստայր ուրախ ժամանցում ունակ, բայց իշեք, որ Իսուս մանկը ծնվեց
աշխարհը եկավ, աշխարհ բերելով ավեր բաժին։ Ինք աննե, քան հավար, ձեր նման աննելը եկավ։ Եվ եկավ աշխարհ, ցույց տալու մեր ձերին, հողերին, որ պետք է լինել համես, որ պետք է սիրով լինել, եւ պետք է որ խաղաղությունը սիրել։ Տեսեք, Իսուս որտեղ ծնվեց։ Գողի մեջ, ծնվեց իմ մսուկի մեջ իր դերից։ Ինքը պալատներում չծնվեց, ինքը աղքատ ընտանիքի զավակ է Իսուս։ Եւ ինքը ամբողջ աշխարհի մարդկության պատգամ բերեց, ավետիս բերեց, որ աշխարհը քրկիջն է ծնվել։ Եվ որ մարդկությանը պետք է քրկի Իսուս մարդ։ Եվ քրկեց մեզ հասցրեց այս լավերին։ Ես ուզում եմ, որ չմոռանաք աղոթել, միշտ աղոթեք, աղոթեք ձեր հարազատների համար, ում որ ձեր սրտով ասում եք, բոլորի համար, բայց մի մոռացեք, նաև աղոթել ձեր ուսուցիչների համար, մանդավարժների համար, ձեր դաստիարակների համար, ձեզ համար հոգ տանող, այս համով ճաշերը պատրաստողների համար, ձեր լվացք անողների, ձեր բժիշկների, ինչ իմանամ, ձեր մատուցուն անողների, բոլորի համար աղոթեք երեխայության։ Սա ձեր ընտանիքն է, սա մեծ գեղեցիկ անուշ ընտանիք է, որտեղ սեր կա, հարգանք կա, հոգատարություն կա, խնամք կա, մտահոգություն կա, ուրախություն, եժանություն կա։ Ձեր բոլորի կենացը, այս կողմից մեզ սունեց, այդ